Բան Բագրատյան, ինչ ուղերձով եք միացել այսօր? Զանգի կանի, հա։ Մի հատ մարդ կա, գործից պետք է հանել։ Տերոզներ աշխատակից բարգարտի։ Ինչ է կարծում եք ժողովը կկարողանա այդ գործընթացն ապահովել հերացնելու։ Երևի, հա։ Ծաքսյանն ասաց ինձ։ Հա, հա։ Խաչիկ, դե ի՞նչ եմ կանել։ Բան Գևորգյան, այսօր ինչ ուղերձով եք միացել